Իր օջոքնությամբ այսպես են վերնագրել եւ վերնագիր այսպես ա խաչի խորհուրդը, խաչի խորհուրդը։ Եվ երբ որ ապաշխարեցի 17 տարեկան էի, 16 տարեկան հասակում Հիսուս Քրիստոսը ինձ իմ սենյակի մեջ երևաց, իմ դժվարության, նեղության եւ իմ կամքով արված վերջի աղոթքի ժամանակ, երբ որ ես որոշել էի թողել ամբողջ եկեղեցին, թողել ամեն բան եւ գնալ աշխարհ, եւ այդ վերջի աղոթքը, որ պետք է անել, այդ աղոթքի մեջ Աստծու շնորհակալություն էի հայտնելու, որ ինքս 16 տարի պահել էր, սակայն ես պետք է գնայի, մեռնեի, գնայի վերանայի, թե ինչ կներ, ես չգիտեմ, բայց ես հիշում եմ իմ սենյակի մեջ 16 տարեկան հասակում իմ աղոթքը 2 րոպե պետք է տևեր, բայց դա տևեց 1.5 ժամ, եւ այդ աղոթքի ժամանակ Հիսուս Քրիստոս երկյան ողջ փառքը վերցրած, չափ իմ նման անարժանի, իմ նման մեղավորի, իմ նման բիղս մարդու սենյակ, եւ ինձ գրկեց, եւ ինձ այցելեց, եւ ասեց, ես քեզ հավիտենական սիրով սիրել եմ, եւ ինչ որ բարել ես, իմ աղջիկ ես արել, ես քեզ չեմ մոռացել, որովհետեւ ես անիրավ չեմ։ Այդ օրվանից սկսած ես մտրել եմ նրան, եւ նա ինձ գտնվել է, եւ հիշում եմ 17 տարեկան հասակում ապաշխարությունից հետո գնում էի այն բոլոր հին հավատացյալներին, որոնք որ Քրիստոսի սերն ու ջերմերանդություն ունեի, գնում էի, ասում էի, պատմեք ինձ, ես շատ եմ ուզում լսել նրա մասին, ես նրան վայելում էի Հիսուսին, եւ նա էլ ուզում էր լսել նրա մասին։ Եվ մի քույրիկ ունենք Ալեքնազ անունով, ջավախկա այկույրիկ, մի օր գնաց իրանց տուն, ասի Ալեքնազ քույրիկ, Հիսուս քո կյանքում շատ հրաշքներ արել, ինձ փոխանցի դրանք, ես ուզում եմ իմանալ։ Եվ Ալեքնազ քույրիկ ինձ խորհրդավոր աչքերով երկար նայեց, հիմա նա հավիտենության մեջ է, եւ ասեց, Սամվել, խաչի խորհուրդը կհասկնաս։ Ես ասի, Ալեքնազ քույրիկ ինձ Հիսուս իր սերն է բացել, ես սիրում եմ նրան, բայց ես չեմ հասկանում քո հարցի իմաստը։ Նա նորից ինձ ասեց, Սամվել, խաչի խորհուրդը կհասկնաս։ Ճիշտ ասած, մի ոտանավոր կարդաց, թե ինչու է Հիսուս Քրիստոսը խաչվել, եւ այդ ոտանավորը մնաց իմ սրտի մեջ, եւ ես ուզում եմ դրա մասին խոսել, խաչի խորհրդի մասին։ Սերմիեր Քրիստոսի խաչը երկու նպատակով է եղել, Քրիստոսի խաչի խորհուրդը երկու նպատակ է ունեցել իր մեջ, առաջին նպատակ եւ երկրորդ նպատակ, եւ առաջին նպատակի մասին գրված է Եսայա մարգարության 53-րդ գլուխ 4 համար, 5 համար, 6 համար, 8 համար եւ 10 համար։ Ես ուսում եմ դա կարդալ, խաչի խորհրդի առաջին նպատակը գրված է այսպես. Հիրավինա մեր ցավերը վերառավ, եւ մեր միշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատուհարված էինք համարում, Աստվածանից զարգված եւ նկուն եղած։ 5 համար, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ, եւ մեր անօրինությունների համար հարվածվեցավ, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ, եւ նրա վերքերով մենք բժշկվեցանք։ 6 համար, մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցանք, յուրաքանչյուրը իր ճանապարհին դառավ, եւ Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը։ 8 համար գրված է, իմ ժողովրդի մեղքի համար նա զարկվեցավ, եւ 10 համարում այսպես ասում, բայց Տերը հաճեց նրան զարկել, ցավեցնել, երբ որ նրա հոգին կամ անձը մեղքի զոհն արավ։ Ցերածու ժողովուրդություն գիրքը Եսայա մարգարեն, ես չեմ ուզում շատ մանրացնել, դուք գիտեք շատ բաներ, բայց ես ուզում եմ ձեզ ասել, փոխանցել, որ խաչի խորհրդի առաջին մասը այն է, որ Հիսուսը իր անձը մեղքի զոհ արեց, ինչու՞, որովհետև Աստված զսպում է մեղքից, եւ Աստված ատում է մեղքը, եւ Աստված գարշում է մեղքից։ Դրա համար, որպեսի մարդը կարողանար Աստծո հետ հաշտվել, մարդը կարողանար Աստծո մեջ լինել եւ երկինք տեղափոխվել, անհրաժեշտ է զոհ, որպեսի մեղավորին այդ զոհը մատուցվել եւ արյուն թափվել, եւ այդ արյունով կրկնվել ամբողջ մարդկությունը։ Ինչու Հիսուս Քրիստոս բարձրացավ խաչ, եւ խաչով ցույց տվեց Աստված խաչի առաջին կողմը, այսինքն խաչի առաջին խորհուրդը, որ Հիսուսի խաչով ցույց տվեց, որ Աստված որքան է գարշում մարդու մեղքերից, որքան է գարշում եւ որքան է զզվում, որ այդ մեղքերի հարցը լուծելու համար իր միածին որդուն է ուղարկել,
որ կարողանա ինձ ու քեզ երկնքի մասնակից արի, Սիրներ, Խաչի առաջին խորհուրդը սա է, Սիրելի Աստծո ժողովուրդ, ես այս ժամանակի առումով չեմ կարդալ դեղը, բայց ես ուզում եմ ձեզ մի բան հիշեցնել, այլակերպության ներման վրա, երբ որ Հիսուս Քրիստոս բարձրացավ, սովորական մի լեռ էր դա, եւ գրվածա, որ իր աշակերտներից երեքին տարավ այնտեղ, Պետրոսին, Հովանեսին եւ Հակոբոսին, դա գրված է Սիրելիներ, եւ այդպես այլակերպության ներման պատմությունը, ինչու նա երեք աշակերտներին տարավ, ես այն օրը մտածում եմ, ասեմ, Տեր Աստված, ինչու դու չվերցրեցիր մյուս աշակերտներին, եւ այդպես մտածում եմ, ինչու Հիսուսը չվերցրեց Հուդային, կարող է Հիսուսը վերցնել այլակերպության ներման վրա նաեւ Հուդային, դուք որ կարդաք, տեսնեք Մարկոսի ավետարանի մեջ 9-րդ գլուխի ինչ է գրված, եւ այդ ներման վրա ամբողջությամբ նա փոխվեց, այլակերպվեցավ, եւ նրան եկան Մոսեսն ու Եղիան խոսում էին նրա մահվան մասին, Սիրելիներ, Պետրոսը զարհուրել էր մյուս աշակերտները երկու, չէին կարողանում ինչ-որ բան գտնել, բարև գտնել, որպեսզի կարողանային խոսել, եւ Պետրոս ասեց, լավ է մեզ, որ այստեղ մնանք եւ երեք տարվա վարժենք, որտեղ չգիտեր, թե ինչ է կատարվում, Աստծո ամբողջ փառքը այցելել էր այլակերպության դերը, եւ գրված Աստծո այդ փառքի ամբի ձայն եկավ, սա իմ սիրելի որդին, դրան լսեցեք, Սիրելիներ, դա տեսավ Պետրոսը, իսկ ինչու այնտեղ չէր Հուդան, դու գիտեք Հովան ավետարան 12-րդ գլուխ 6 համարում գրված է այսպես, Հուդան Հիսուսի աշակերտը քսակ ուներ, գող էր եւ ընկածը պահում էր, Սիրելի Աստծո ժողովուրդ, այստեղ Տերը ցույց տվեց Խաչի առաջին խորհուրդը, Հիսուսը կարող է ասել, Հուդան, արի դու էլ ինձ հետ բերը, Հուդան, արի բարձրանանք հետ բերը, կարար, որտեղ Հիսուսը գիտեր, որ Հուդան գող է, Հիսուսը ամեն բան գիտեր, նա խորը տեսնում էր, նրա աչքից ոչինչ չէր վրիպում, բայց այնքան Աստվածային սիրո համբերատարություն էր, որ համբերեց ինչ վերջ Հուդայի համար, Սիրելիներ, եթե Հուդան հանկարծ այլակերպության ներան վրա հայտնվեր, նա մահով պիտի մեռներ, որտեղ այդ սրբության մեջ անհնարին էր գողը մնալ ողջ, որտեղ նա գող էր եւ քսակ ուներ ու ընկածը պահում էր, այստեղ Խաչի առաջին խորհուրդն է, Աստված գիտեր Հուդայի արածները, Հիսուսը տեղյակ էր Հուդայի ծածուկ կյանքից, նա զզվում էր Հուդայի գողության մեղքերից, բայց մի պատճառ կար, երկրորդ խորհրդի համար Հուդան չգնաց այլակերպության դերը, Սիրելիներ, երբ մենք Խաչից խոսում ենք, Խաչի առաջին խորհուրդը սա է մեզ հիշեցնում, մեր Տերը զզվում է բոլոր մեղքից, ես ու գիտեմ ասում եմ, որ երկնքի արքայության մեջ մեղք չի մտնելու, ինչ է անի մարդը, ինչպես իրան համոզի, մեկա երկնքի արքայության մեջ մեղք չի մտնելու, Սիրելի Աստծո ժողովուրդ, սակայն ես ուզում եմ ցույց տալ նաև Սիրելիներ գրված Խաչի երկրորդ խորհրդի համար, սա գրված է Հուկասի ավետարան 23-րդ գլուխ, Խաչի երկրորդ խորհուրդը, ինչ է ցույց տալի Քրիստոսի Խաչը, 23-րդ գլուխ 34 համարում էսպես է գրված, սա այնտեղ նա, երբ որ Հիսուսը արդեն խաչված էր, եւ այսպիսի արտահայտություն արեց նա, եւ Հիսուսը ասեց, հայր թողիր դրանց, որտեղ չգիտեն, թե ինչ են անում, այլակերպության երկրորդ կողմը նա էր, որ Հիսուսը տեղյակ է, որ Հուդան կարող է այնտեղ լեռան վրա մեռնել, բայց Հիսուսը նրան սիրելով խնայեց եւ միայն Պետրոսին, Հովանեսին եւ Հակոբոսին այնտեղ հանեց, Խաչի երկրորդ մասը նա է, որ Հիսուսը սիրում է մեղավորին, սա ավետարանչության ամենազորավոր կողմն է, Աստված մի կողմից զզվում է ամեն մեղքից, ամեն անորոշությունից ու հանցանքից, երկրորդ կողմը նաև նրա որդին նրա համար խաչվեց, որ քեզու իմ ցույց տալ, որ Հիսուսը սիրում է մեղավորին. Ես չեմ ուզում այդպես շատ տարածվել, դուք շատ եք լսել, բայց Խաչի երկրորդ խորհուրդը ամենասիրելի, ամենաօրինալն է, որով Հիսուս Քրիստոսը ինձ ու քեզ համոզեց, ցույց տվեց, նա պարզապես ցույց է տվել, Գողգոթա լեռը բարձրանալով եւ համաձայնելով խաչվել, որ ես սիրում եմ մեղավորին, ես իմ անձը պատրաստ եմ դնել մեղավորի համար, դու գիտեք երեկու քեզ տարի Հիսուսը քայլեց, ման եկավ, նրա մի բանի համար մեղադրում էին փարիսեցիները, եւ ո՞ն էր այդ մեղադրանքը, ասում էին, դու գնում ես, ուտում ես, խմում ես մեղավորների, մաքսավորների մոտ, եւ Հիսուսը այդտեղ հարց տվեց նրանց, ասեց, միթե առողջները բժշկի կարիք ունեն, այլ գրված է, որ հիվանդները բժշկի կարիք ունեն,
Սրանովասում են, որ ես եկա, որ հենեմ խաչ, որ մեղավորին փրկություն շնորեմ։ Ուրեմն խաչի առաջին խորհուրդը Աստված զզվում է մեղքից, երկրորդ խորհուրդը Աստված սիրում է մեղավորին։ Թող Աստված մեզ ողորմություն անի։ Ես մտածում եմ մի բան, ինչ ուզում ա մեզ լինի, ոնց ուզում ա մենք ինչքան էլ քարոզներ լսենք, մի կաթիլ Հիսուս Քրիստոսի շողը բավական ա մարդու վրա ընկնի և նա ապաշխարի, մի կաթիլ Քրիստոսի սիրո շողը երկնքից իջած ընկնի մեր վրա և մեր ներսը ամբողջությամբ կփոխվի։ Ես երբ որ ապաշխարության սկզբում էի, ես ասում էի, հոգևոր կյանքը շատ դժվար ա, բայց ապաշխարության վերջին ընթացքի մեջ, երբ որ Հիսուս Քրիստոս ինձ սիրով իր բացվեց, ես ասեցի, ամենահեշտ բանն ա սիրելներ, և խոսքս վերջացնելով, ու աղոթքի պիտի հրավիրեմ, ուզեմ կարդալ առաջին Հովհաննես, գրված ա առաջին գլուխ, 6 համար և 9 համար, ես ուզում եմ, որ սա վերադառնի մեզ համար աղոթքի սիրելներ, մենք կարող ենք շատ մեծ հավատք ունենալ, մենք այնպիսի հավատք ունենանք, որ դեր հանենք, բայց երանիայն հավատացյալներին, որոնք հասկացել են Հիսուսի գալու նպատակը, երանի նրանց, ովքեր որ զղջացել են, ովքեր որ կուրծ կծեծել են և խաչի տակ եղած հայրապետի նման տեսել են, որ Հիսուսը մեղավորին հրատասիրում։ Առաջին Հովհաննես գրված առաջին գլուխ 6 համար այսպես ասում, եթե ասենք, թե հաղորդություն ունենք նրա հետ և խավարի մեջ ման կանք սուտ ենք ասում և ճշմարտությունը չենք ճանաչում, չենք անում ճշմարտությունը, սիրելի Աստծո ժողովուրդ, երկու ցավալի բան կա հիմա, որ մարդու որ կանգնացնում ես, ասում ես, դու հավատում ես Հիսուսին, դու հաղորդ ես Հիսուսի հետ, բոլոր ասում են այո, բայց ու կերպն ասում ա, եթե ասենք, թե հաղորդություն ունենք նրա հետ և խավարի մեջ ման կանք սուտ ենք ասում և ճշմարտությունը չենք անում, երանի այն երիտասարդին, ով բացարձակ անկեղծ կլինի և խոստովանի տիրոջ առաջ, որ թեկուզ անգամ խավարի մեջ ման ա գալի, բայց ուզում ա տիրոջ են հաղորդ լինի։ Եվ ինը համար գրված այդպես, ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է և արդար, որ մեր մեղքերը թողեմ ես և սրբեմ ես ամեն անիրավությունից։ Այն ժամանակա Հիսուս Քրիստոսի այունը աշխատում իմ ու քո վրա, և մենք խոստովանում ենք մեր հանցանքները խաչի խորհրդի համաձայն, և որ դու առանց վախենալու Քրիստոսի քաջությամբ, արյան զորության ներկայությամբ քո բոլոր հանցանքները խոստովանես, այդ ժամանակ մեղավորի բարեխոսակը մեղավորի համար Հիսուսի բարեխոսական աղոթքն ա լինում, և այն երկրորդ խորհրդի համաձայն Քրիստոս մեղավորի համար ա խաչել, Քրիստոս չի դատապարտել մեղավորին։ Հիշենք այն վայրը, երբ որ մեղավոր կնոջը բերել էին քարտոզելու, և բոլորը հավաքվել էին նրա մոտ, ամբասկարնյալները քարերը վերցրած, և Հիսուսին հարց էին տալիս, Մովսեսը մեզ ասելա, որ այս կինը պիտի մեռնի իր օրենքի համաձայն, Հիսուսը պատասխանեց, ձեր մեջ որ արդարատոնը առաջինը քարմեցի, սիրելներ, և մենք տեսնում ենք, որ Տերը խաչի երկրորդ խորհուրդով սիրեց մեղավոր կնոջը, սակայն դատապարտեց մեղքը, և այնտեղ մի փառավոր խոսք ասում, ուղղելով այդ կնոջը խոստովանության, գնա և այլևս մեղքին գործի։ Ես այսպես եմ հասկացել, ինձ այսպես ա բացվել, երբ որ Քրիստոսի շողերի վրա են ընկել, իմ մեջ առաջացել ա մեղքի գիտակցություն և մեղքի խոստովանության ցանկություն։ Եվ երբ որ այդ ցանկությունը եկել ա խոստովանության զորությամբ, և ես խոստովանվել եմ իմ հանցանքները, Հիսուսի ամբողջ փառքը երկնքից ինձ գրկել ա, դրա համար Աստված մեզ սիրում, երանի մեզ, որ այս ճշմարտությունները մենք լսում ենք, ամեն։